ये हाँ छात्रन Ազգային ժողովի մեծ արգո փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, երկրորդ լսումով ձեզ է ներկայացնում մարդու օրգաններ եւ հյուսվածքներ փոխպատվաստելու մասին, մարդուհարյան եւ նրա բաղադրամասերի դոնորության եւ փոխներակման բժշկական օգնության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների փաթեթը։ Ասեմ, որ նշված փաթեթի ընդունումը պայմանավորված է սահմանադրության օրենսդրության առողջապահության բնագավառի օրենսդրությունը նոր սահմանադրության դրույթներին համապատասխանեցմանը, առաջերդին դա վերաբերվում է ևգենիական փորձերի արգելմանը, մարդու օրգանները եւ հյուսվածքները շահույթի աղբյուր դարձնելու արգելքի սահմանմանը, ինչպես նաեւ մարդու վերարտադրողական կլոնավորման արգելք սահմանելու պահանջներին, ինչպես նաև օրենքներում ներմուծում են մի շարք նոր հասկացություններ, ինչպես նաև կանոնակարգվում է ազգային պաշարի հավաքման, դոնորական դոնորության խթանման, դոնորական արյունի հավաքագրման, պահպանման, տեղափոխման հետ կապված իրավահարաբերությունները։ Առաջին իսկ երկրորդ լսումների ընթացքում բազմաթիվ հարցեր են ներկայացվել, որոնք ամբողջությամբ ընդունվել են, քննարկվել են նաև հանձնաժողովում, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։